Այն մեր ու տղանդ ինչ։ Պետք է մեր ու տղա ոնց են նստել, հայ են։ Իրանցիներ են։ Են որ պպսած նստած։ Են դեղին շորով։ Այրան հետքենա։ Ընգել են խեղճ շոֆերի ջեպը։ Խեղճ վարորդը մի ինչ անի։ Ոչ սաղավարտ կա, ոչ չի բան։ Շպրտվել են ընդ է, չէ՞։ Ես այրան հետքն է։ Հեսա։ Մա ասել եք առաջով դիցուց տվեք ջուր բան արեք, չորեք։ Սկորին եկավ, չէ՞ սկորին է տարել։ Ես արունն է։ Էսի արունն է։ Ես պետք ակտոնել արունի վրով գնաց։ Դրա հետքերն է։ Ես էլի ընդեղ եք հայտնաբերում։ Այստեղ իրանցը դու ապրում կաղամնի առաջ եկածելի։ Այն այդ չեք ասում մենա է արունի հետքեր։ Դե ինքը այստեղ ինգավ գլորվավ։ Երեխեն այս կողս է կողի ար։
շատ մայիսի 31-ն է Երևան Շիրազի փողոցում բախվել են Mercedes Magnus-ի ավտոմեքենան եւ մոպեդ կամ մոտոցիկլը բախման հետևանքով վերջինը կողաշրջվել է երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոցներ վիրավորներին առաջին օգնության են հասել Mercedes-ի վարորդը քաղաքացիները Եվս քաղաքացիների օպերատիվորեն ժամանած ներքին գործերի նախարարության, ոստիկանության, բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի գումարտակներից մեկի պարեկները։ Բժիշկները վիրավորների միջև հիվանդանոց տեղափոխել է տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել իմ տեղեկություններով վիրավորները Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ են մայրը եւ նրա անչափահաս որդին։ Դեպքի մասին բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդից տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին, որտեղից արդեն հերթապակ քննիչը մեկնել է հիվանդանոց, ապա կժամանի դեպքի վայր։ Mercedes-ի վարորդը տեղում ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Այս պահին բարեկային ծառայությունը պարզում է վիրավորների ինքնությունը, տարածքն սահմանազատել են, մինչև դեպքի վայր կժամանի քննիչը։ Իդեպ վիրավորները եղել են առանց սաղավարտի, հիմա տեսնում եք նմանատիպ մեկը անցնում է սաղավարտով, գլխին դրած սաղավարտը տեսնում եք, իսկ այս պարագայում, այս դեպքում վիրավորները սաղավարտներ չեն կրել։ Վիրավորներն էլ հայտնաբերվել են, վիրավորներից մեկը հայտնաբերվել է Բախումից մոտավորապես մի քանի մետր հեռավորության վրա, որտեղ առկա է անանման հետքեր։ Երկու օգուտ տալ են հիվանդանոց։